Այսօր ձեր կուսակցության երկու փոխնախագահներից մեկը նախկին հանրապետական է, մեկը Բարգավաճի անդամ, թե դրա հետ կապ ունեցող որևէ Չի եղել պարոն Ալեքսանյան, երբեք Բարգավաճի անդամ, շարունակեք։ Ես այս մարդուն ոնց բացատրենք, որ ինքը իրավասություն չունի ամեն անգամ Դուք ինձ չեք կարող որևէ բան բացատրել, շարունակեք ձեր ելույթը։ Տարական սենց է բանակցում, որ մինչև հիմա Շարունակեք ձեր ելույթը։ Հաջորդը։ Հետո, տեսեք, այս մարդկանց իշխանության գալուց հետո 18 թվականին ասում են ժողովուրդ, ձեր առաջ խոնարհվում ենք, ձեզ սիրում ենք, գալիս ենք, որ ձեր բոլորի կյանքը լավացնենք։ Հիմա ամեն մեկը մի տուն, տեղ, փառք Աստծո, թող լինի։ Իրանք բոլորը ծլում, ծաղկում, բարգավաճում, պետական պարտքը հասցրել են 8 միլիարդի, թոշակառուների վճարի, թոշակների բարձրացման մասին այնպիսի էական փոփոխություններ չկան, որ մարդիկ լավ ապրեն։ Սա է այն իրականությունը, որ այս մարդիկ ստեղծում են։